Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Սուրեն Շահավերդյան, համացանցի հետևորդներ, ընդհանրապես երկրպագուներ, հավատարիմ հետևորդներ, երկրպագուներ եւ շատ ամպագորգոր է, բայց հետևորդ է, ամպագորգոր Դավիթ։ Սուրեն, կենտրոն համայնք ենք ուղևորվում, ծանրաբեռնված կենտրոն, այո, եւ այնտեղ մեզ սպասում է մի նոր մասնագիտության տեր մարդ, չէ՞ որ նոր ժամանակները նոր մասնագիտություններ են թելադրում, եւ բլոգեր, բլոգեր ասված արդեն մասնագիտություն է, Սուրեն, եւ Էվելինա Խանոյանն է մեզ սպասում։ Գնացինք, Դավիթ, կարծում եմ քեզ հուզող շատ հարցերի պատասխաններ կստանաս, բայց ես հին մասնագիտությունների կողմնակից եմ, իհարկե ոչ այն ամենահին, բայց հին, ստաբիլ։ Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color. Ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными, а не идеальными. Համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Visage Color Professional մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color. Ընտրիր քո գույնը։ Ողջույն, Էվելինա։ Ողջույն։ Կարելի է։ Իհարկե, սիրով համեցեք։ Կին, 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 ի՞նչ է դա նշանակում։ Հայկական բրենդը աջակցում եմ։ Հայ։ Բարև ձեզ։ Բարև Սունիկ, բարև ձեզ։ Համեցեք։ Ի՞նչ խելոք է, լաբրադոր, հա՞։ Այո, այո։ Ասում են ամենախելացի շներից, հա՞, ցեղատեսակներից է շները։ Ու ընկերասեր շատ։ Կարելի է երեխային թողնել իր մոտ։ Այո, այդպես են, չես։ Դե, պատմեք։ Համեցեք։ Դե հա, եկել ենք արդեն։ Այժմ մենք գտնվում ենք իմ հայրական օջախում, այսպես ասած, քանի որ ես վերջերս առանձնացել եմ, բայց ավելի համեստ պայմաններով եմ առանձնացել, դրա համար այսօր ձեզ որոշեցինք հյուրընկալել այնտեղ, որտեղ երկար տարիներ ապրել եւ մեծացել եմ։ Իսկ ո՞րն էր պատճառը, որ առանձնացաք ձեր ծնողներից։ Դե արդեն մեծ աղջիկ է։ Հա։ Էվելինա բժշկուհի, ով թողեց իր մասնագիտությունը հիմնական եւ սկսեց զբաղվել ժամանակակից մասնագիտությունով, բլոգեր դարձավ։ Բժշկական ավարտել է, չէ՞։ Այո, այո։ Ո՞նց կարելի էր, հա, 5-7 տարի սովորել եւ ավելի երկար։ Դուք փոքր ներկայացեք, պատմեք ձեր մասին մեր հեռուստադիտողին։ Շատ պատահական է իրականում անցումը եղել, որովհետև ուղղակի հոբի էր, քանի որ նոր է այս ամբողջը, ու ես TikTok-ից եմ սկսել 2-3 տարի առաջ, երբ որ նոր սկսեց ակտիվանալ TikTok-ը, ասեցի, ես էլ մի հատ փորձեմ, տեսնեմ ոնց է ստացվում, իրական շատ ինձ հետաքրքիր էր, ուղղակի իմ առօրյայից էի պատմում, այդ օրը ինչ հակաուր գնացի, ինչ ուտելիքներ փորձարկեցի, ու չէի մտածում, որ իրական այդքան մարդու հետաքրքիր կլինի, մտածում էի, թե մի 20-30 մարդ միգուցե, բայց պարզվեց շատ մարդկանց հետաքրքրեց, ու անթադ գրում էին էլի նկարի հաջորդ մասը, նկարի մի վիդեոյից երկրորդը, երկրորդից երրորդը եւ տարիներ անց ես դարձա բլոգեր։ Մայրիկ ինչպես արձագանքեց, ինչ ասաց։ Աբսոս չի այդքան կրթություն ես տա։ Ինքն փոխարեն ասացի։ Սկզբից շոկ էր։ Դժվարությամբ համակերպվեցինք։ Բայց հիմա փառք Աստծո, խնդիր չկա։ Բայց փորձում եք միջամտել, ոնց կարելի է հիմնական մասնակցել։ Հետո ինքը շատ խելացի ու նպատակասլաց
կրթության մեջ շատ բարձունքների հասած ու ինձ համար դժվար էր, անկեղծ ասած, TikTok-ը ինձ համար այն ժամանակ շատ անհեթեթ հարթակ էր։ Ապրեք։ Այս համախոհներով իմ դեմ ապակվել է։ Ու ես մտածում էի ինքն դեղ անելիք չունի, ինքը այլ բնագավառում ունի անելիք, բայց պարզվեց, որ ինքը խոսելիք ունի։ Ինքը ասելիք ունի։ Պարտադիր չի լսի, բայց ինքը խոսելիք ունի ու կրթումը բավականին լավ դասարան ունի, որը շատ ինձ ուրախացնում է։ Ես մի խոսքով հիանում հպարտանում եմ։ Շատ երիտասարդ էր, դպրոց ավարտեց, ով ընտրեց մասնագիտությունը, ծնողները թե դուք։ Չէ, ես եմ ընտրել մասնագիտությունը, չեն միջամտել, թողել են, ես ինքնուրույն ընտրեմ։ Բայց երկար տարիներ սովորեցի, ի դեպ ասեմ, շատ սիրել եմ բժշկությունը, այսինքն ես չի եղել, որ չեմ սիրել, հիասթափվել եմ, շատ սիրել եմ, ուղղակի ես բլոգինգի թևն էլ ինձ շատ հետաքրքրեց, ու ես չէի սպասում, որ այսքան ակտիվ կլինի ու այդքան ժամանակ կխլի, բայց երբ որ արդեն համագործակցներ սկսեցին, դա ամեն օր բազմաթիվ հանդիպումներ, նկարահանումներ, մոնտաժներ, սցենարներ, բնականաբար հնարավոր չեղավ այլևս բժշկական ինտենսիվ աշխատանքի հետ համատեղել եւ ստիպված ընտրեցի մեկը։ Որ դպրոցն եք հաճախել։ Շիրակացու ճեմանն եմ ավարտել։ Փաստորեն միշտ կենտրոնում եք ապրել։ Բայց Շիրակացու ճեմանը massive-ում է, հա, ուղղակի իրանք իրանք ավտոբուսներ ունեին, գալիս տանում դեմ։ Ինչու այնտեղ, հա, մոդայիկ էր, հիմա էլ է մոդայիկ։ Չէ, ինքը բավականին բարդ դպրոց է, ու ես շատ ուզում էի, որ որակյալ կրթություն ստանամ, ու հետագայում էլ Հայաստանից տեղափոխվելու հիմքում դա եղել, միշտ կարևորել եմ լավ կրթություն ստանալը, ու հետո արդեն տեղափոխվեցի Գերմանիա։ Հիմա ձեր նյութերում դուք օրինակ խրախուսում եք, ասում եք, որ կրթությունը պետք է ստանալ, թե ասում եք, այ կարող եք նաև բլոգեր լինել։ Չէ, անպայման խրախուսում եմ, որովհետև ինչ որ բան ցույց տալուց առաջ դու պետքա լինես ինչ որ մեկը, ինչ որ ուղի անցած լինես, որ կարողանաս կիսվես ինչ որ բանով, ուղղակի կարծեմ դատարկ տեղից հնարավոր չի կամերան միացնել ու ինչ որ հետաքրքիր նյութով կիսվել։ Իսկ դուք ձեր ծնողները մասնագիտությամբ մաթեմատիկներ են, համասանի կիրառականը, ես էլ ամուսինս էլ ավարտել ենք։ Մասնագիտության հարցով միջամտություն չի եղել, ինքը փոքր տարիքից էր բնավորությամբ, ինքը որոշող, ինքնուրույն, համեստորեն լռում է, բայց ինքը բավականին լավ հաջողություններ է ունեցել ուսման բնագավառում, բոլոր շնորհակալագրերը, բոլոր պատվանդաններում բարձր աստիճանի հաղթանակները, ինքը լուրա է, դե միգուցե այդ համեստությունը գեղեցկացնում է։ Ու դրանից հետո TikTok, դե ինձ հասկացեք, ոնց կդիտվեր էլի։ Չնայած հիմա շատ-շատ ուրախանում եմ, որ նման բլոգերներ կան, որոնք դրական է պոզիտիվը ասելիք ունեն կրթելու։ Իսկ ձեր նյութերում ձեր մայրիկը մասնակից լինում է։ Այո, վերջին շրջանում արդեն համոզում եմ, որ ինքն էլ նկարահանվի, սկզբում շատ ամաչում էր, չէր ուզում, բայց հետո ոնց որ կամաց-կամաց ցույց տվեցի, որ ընկերներս էլ են իրանց ընտանիքի անդամներին նկարում, որ շատ մարդկանց հետաքրքրի, սկզբում մարդը գիտեն, ես ինչ որ երևակայական ընտանիք ունեմ, ոչ մեկ չէր տեսել իմ ընտանիքի անդամներին, սկսեցի կամաց-կամաց համոզել, որ գոնե մի քիչ Երևան, բայց հիմա արդեն սիրով մամուն էլ տեսա, որ դրական են արձագանքում մարդիկ, շատ այդքան վախենալու ու չէ ամեն ինչ, հիմա արդեն ինքն։ Մայրիկին սկսեցին փողոցում ճանաչել, խանութում, դա սկսեց դուր գալ ձեզ, հա։ Հա, ինչ որ չափով դուր գալը չէ, ինչքան որ աջակցում են իրան, ինձ էլ ավելի շատ է ուրախացնում։ Ու շատ-շատ ուրախանում եմ իր հաջողություններով, իր նպատակասրաց լինելով, ինքը շատ լավ օրինակ է։ Կարող է լիքը դեռ անելիքներ ունի, լիքը գործ ունի անելու, այնպես որ Աստված իրան առողջություն ու հաջողություն, մենք էլ իր կողքին ենք։ Ելնա, երբեցեք վերադառնաք ձեր հիմնական մասնագիտությանը։ Կարող է այդպիսի շրջադարձ լինել ձեր կյանքում։ Դե չեմ կարողանա կանխատեսեմ, դուք էլ նկատած կլինեք, այս վերջին տարիներին այնքան սպոնտան բաներ ա լինում, ուղղակի վաղվա օրը չենք կարողանում կանխատեսել, բայց այս պահին չեմ պլանավորում, բլոգինգն էլ այնքան ակտիվ է, ամեն տարի ավելի ակտիվանում ա, կարծում եմ հլը մոտակա տարիները այստեղ կլինեմ բլոգինգի մեջ։ Լավ, մեր հարցումը ձեր տան մասին ա, ձեր իրերի մասին ա։ Մի փոքր ներկասեք, ով է դաշնամուրով, ով է նվագում ձեր տանը, ով է կրթություն ստացել երաշտական։ Ցավոք սրտի ոչ ես, ես կուզեի ասել, որ գնացել եմ դաշնամուրի, հիմա բան կնվագեմ, բայց ցավոք տաղանդը տրված չէ ինձ, հայրիկս կրթություն չէ ստացել։ Ոչ, հայրիկս է նվագում, իդեպ ինքն էլ չունի երաշտական կրթություն, բայց շատ լավ սլուխ ունի, այսպես ասած, եւ նվագում է, եւ եղբայրս է նվագում։ Իմ կողքով անցել է այդ տաղանդի գիծը։ Հիմա մենք գտնվում ենք, այսպես ասած, խոլում, խոլը հայերեն ինչպես ճիշտ ներկայացնենք։ Սրահ։ Սրահ։ Նախասրահում։
նախասրահում։ Իդեպ այս նկարը շատ հետաքրքիր է, քանի որ մենք 4 երեխաներ ենք, միշտ ասում են, որ մեր 4-ի պատկերն է, էլի։ Եվ ես վերևից երկրորդ եմ, սա իմ պատկերն է, խորը արմատներով։ Եվ սենց սիմվոլիկ սիրուն նկարը, այստեղ են սպասքնա, որը մենակ տոն օրերին, տոն առիթներին, նա օգտագործվում, դրել ենք, որ տեսնեք լավ սպասք ունենք, չէ։ Այդպես է իրականում։ Բայց չէ, բայց այս քարիկներով, փայլիկներով այս առօրյա օգտագործում ենք։ Մայրիկը ասում է Այո, ես այդ երեխեքից եմ եղել, որ նոր տարուն միշտ ասում էր, ինչն է առած, ինչն է տան սարքած, այնպես որ ինձ հարցրեք, ես ճիշտ եմ անգամ։ Այդպես։ Այստեղ պաստորին ֆիլմեր եք դիտում, նորություններին եք հետևում, հա՞։ Սարքերը հին են իդեպ։ Ես ինքս չեմ օգտագործում։ Այս սարքերը արդեն չեն օգտագործում։ Հա, նույնիսկ այս կասետի համար է, չէ՞, նախատեսված էս վերևին։ Հա, մեկն է։ Էս մեկը։ Հա, դուք չեք առնչվել այդ ժամանակ։ Ես անկեղծ ասած հեռուստացույց շատ հազվադեպ եմ նայում։ Եվ դրա համար նույնիսկ տեղյակ չեմ, ինչ տեխնիկական հնարավորություններ ունի մեր տունը։ Մենակ կարող եմ ասել, որ ահավոր շատ բաներ ունենք հագուստի համար նախատեսված հատվածներ, քանի որ բազմանդամ է մեր ընտանիքը, 4 երեխա ենք ու մաման, պապան, բնականաբար ամեն անկյունում կտեսնեք սենց պահարաններ, հեսա բացեմ մաման ասելու ամ փակի, բայց սենց լիքը պահարաններ կան, որտեղ մեկը ձեր հագուստը այլևս այստեղ չի, հայտնի։ Ինչ որ բաներ թողել եմ, ամեն ինչ չկարողացա տանեմ, բայց սենց լիքը պահարաններ կա, այնտեղ առանձին հենց սենյակ կա հագուստների համար, այնպես որ իրա պահեստնա, այդ էլ համեստորեն գրում է։ Իմ բրենդի ինչ-որ ապրանքներ պահեստային վիճակով այստեղ են գտնվում, դեռ չեմ հասցրել գրախանութներ փոխանցեմ։ Այստեղ ցենց բլոկնոտները, իդեպ սա դեռ լուսաբանված չէ, էքսկլյուզիվ մեր եթերում, այո։ Իսկ ինչու անգլերեն տարերով։ Ոնց որ բրենդի անունը այդպես որոշեցինք, քանի որ իմ էջում ես այդպես եմ ողջունում հետևորդներին, ասում «Պրիվետ Պուպսիկի»։ Այդ Պուպսիկ բառը ժամանակի ընթացքում շատ ուժեղ ասոցացվեց ինձ հետ եւ դարձավ բրենդի հիմքը։ Հիմա այդ Պուպսիկը ճուտիկի անունն է, որ տարբեր պրոդուկտների մեջ տարբեր կերպարներով երևում է։ Սրտան փոքր երեխա կա, հա, սայլակ եմ տեսնում երեխային։ Այդ մեր թորնիկների ժամանակից մնացա, պահել են իմ երեխաների համար, այն էլ ես անհույս եմ։ Ինչու՞։ Դե հլա հասկանում եք տղամարդուն։ Չեմ էլ փնտրում, թողեք ինձ գտնի։ 150,000 հոգի, չէ՞, կարծեմ Instagram-ում, TikTok-ում էլ համարյա 250,000։ Միգուցե ձեր հաղորդումը օգնի, ով գիտի։ Միգուցե, այո, եւ երևի այստեղ տեղին է հիշեցնել եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ մեր հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով Չեն Սպասում KTM կայքը, կարող են մեզ հետևել մեր Instagram-յան էջում, Telegram-ում, մենք էլ TikTok-ում կանք, ակտիվությունը չգիտեմ, բայց կանք։ Ես աջակցում եմ ակտիվության մասով, repost կանեմ ձեր հոլովակը, որտեղ կիսվեք մեր վիդեոյով։ Գնանք առաջ։ Այո։ Ես էստեղ եմ, չգիտեմ։ Ոշիկա հակնելուց մնացել։ Ահա, հեշտ թողեցին ձեզ տնից առանձնանալ։ Հայրիկներն են, չէ՞, կարծեմ այդ ժամանակ այսպես դեմ լինում, ոնց գնա մենակ ապրի եւ այլն եւ այլն։ Մեր տանը երևի ավելի շատ մայրիկն էր դեմ, որովհետեւ ինքը ինձ հետ շատ կապված է։ Ու ես ասեմ, որ խելոք երեխեքից եմ, էլի ոչ մանով չեմ անհանգստացնում, հանգիստ իմ համար աշխատում եմ, բոլորին լավ եմ վերաբերվում, դրա համար ոչ թվում է, ասենց սիրելի երեխա եմ, էլի չէին ուզում ինձ բաց թողնել, բայց համել օրվա ընթացքում ես բազմաթիվ նկարահանումներ եմ ունենում, վիդեոներ եմ նկարում, ինձ ավելի հարմար էր, որ առանձին իմ հատվածը ունենամ, դրա համար։ Մոտակայքում եք ապրում, թե, հա՞։ Այո։ Հա, մոտ է շատ ապրում, այդ թեթևացնում է ինձ։ Իսկ վարձում եք, թե ձեր առանձին։ Չէ, վարձում եմ։ Վարձում եք։ Առանձին ձեռք բերել եմ բնական նորակառույցում, բայց դա դեռևս կտևի, հա, ժամանակահատված, մինչև պատրաստվի։ Պաստորեն աշխատեցիք որպես բժիշկ, վաստակեցիք բավականին գումար, գնեցիք նոր բնակարան եւ առանձնացաք։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ այս ֆինանսական, հա, անկախությունը ամբողջությամբ բլոգինգից է գալիս, այո, բժշկության։ Մատ գաղտնիքը բացեք։ Իրականում եթե ունես, հա, աշխատանքային մոտեցում բլոգինգին, կարողանում ես ճիշտ մոնետիզացնել, ժամանակի հարցը, որ կարողանաս գումար աշխատել քո բլոգից։ Հիմնականում առաջինը գովազդներն են, այսինքն տարբեր ընկերությունների հետ համագործակցում ենք, ամենափոքրից մինչև ամենամեծ։ Դա է։ Ես ճիշտ եմ հասկանում, այս բրենդը, որ գրում եք, գումար եք վերցնելու, որ մեր հաղորդման
Շրջանակներում եթեր է գնում անընդհատ։ Քանի որ իմ ընկերներից մեկի բրենդն է, այդ պատճառով ես ուղղակի բարի կամքի դրսևորում որպես, ու քանի որ հայկական արտադրանք է։ Բայց պայմանավորվել եք սրա մասին։ Լսի, ես կհակնեմ շապիկը ձեր, հա, այսպիսի բան է։ Չէ, սա սրտանց իմ կողմից աջակցություն է հայկական ընկերությանը, քանի որ գիտեմ հաստամ ինչքան բարդ է արտադրությամբ զբաղվելը։ Բայց ես որքանով որ գիտեմ, երբ որ այդ բլոգ վարողների մոտ զգացվում է, որ գովազդ է, այսպես հետևորդները դժգոհում են։ Այո, կա այդպիսի բան։ Հատկապես Հայաստանում բավականին բացասական վերաբերմունք կա գովազդների, կարծում եմ նաև նրանց է, որ մի քիչ չարաշահված է, հա, գովազդների ուղղությունը, թեկուզ հեռուստասերիալներում մի քիչ են շատ աչք ծակող են, հա, գովազդները, դրա համար մարդիկ հենց լսում են գովազդ, ասում են՝ «Վայ, դե լավ էլի», բայց եթե փորձում ես դա բնական քո առօրյայի մեջ ներգրավելով ներկայացնել, մարդիկ սիրով նայում են ու բացի այդ դու իրենց համար օրինակ ես դառնում շատ հարցերով, իրենք ուզում են հակնվել այնտեղից, որտեղ դու ես հակնվում հետևել քո ոճին, օրինակ ինչ որ սննդամթերքներ շատ հավանում ես, օգտագործում ես, իրանք են օգտարտում, եւ ես չեմ գտնում, որ դա վատ է, եթե որակյալ բանով է սկիզվում, ոգեշնչելը միանշանակ լավ է։ Հարց մայրիկին, ուր է գնում այս սերունդը։ Առաջ, շատ լավ սերունդ է։ Առաջ շատ դիտակից խելացի, այո, առաջ։ Պատկասմեք, որքան մենք պետք է հետևենք իրանց։ Մի հարց, պատկասմեք, որքան պարապ մարդ կա, ինչքան բլոգերներ կան եւ անընդհատ հետևել։ Խնդրում եմ հարգալից, պարապ չեն բլոգերները, բավականին աշխատ։ Բլոգերները չեն, նրանց հետևորդները։ Մարդիկ կան, որ օրը 15-20 նյութ են տեղադրում եւ երբ որ այդ նյութը լայֆ է, այդ պահին տեսնում ես, որ 160,000 հոգի հետևում է։ Իրանք ճկուն են, կարողանում են եւ աշխատել եւ լսել։ Լուրջ։ Այո։ Մամջան, շնորհակալություն։ Ոնց է կարողացել փոխել ձեր աղջիկը ձեզ եւ ձեր կարծիքը։ Շատ։ Իրականում երբ հեռվում էի Գերմանիայում, իմ ընտանիքի անդամներն էլ շատ այդ տարբերակով են արձագանքում, որ լուրջ չի էս TikTok-ը, էս հոլովակները լուրջ չի։ Միոպե, այո, լուրջ չի։ Այսօր ինչ լուրջ նյութ է հրապարակի։ Առավոտվանից երիտե թե մի 2-3 նյութ արդեն հրապարակել։ Այո, այսօր լուրջության աստիճանը հասկանանք ձեր մայրիկի միասին։ Այո, տեսեք, նախ այսօր առավոտյան հոլովակ եմ մոնտաժել ամբողջությամբ երկու գործընկերների համար, օնլայն սուպերմարկետի անուններ չնշենք, որ գովազդային չլինի, այսինքն այդ ամբողջը հսկայական մոնտաժ է արվել, ինչով ես կիսվելու եմ, մարդիկ իմանալու են, ինչ հեշտ տարբերակներ կա գնումներ անելու, բաղադրատոմս եմ մոնտաժել, առավոտը մշակույթը փոխելու կամ գիտակցությունը կամ գիտելիքները ավելացնելու առումով, այսօր ինչ նյութ եք նայե ձեր աղջիկը հրապարակած։ Ուրեմն 24 ժամը չի լրացել։ Ես 3 եմ մասնակցել Մարիոտում տեղի ունեցող մասնագիտական ընտրության հարցում սեմինարներ էր։ Շատ հաճույքով լսել եմ իր զեկույցը, համարյա 1 ժամանոց զեկույց էր, որը մաման քեֆս վեր։ Որովհետև շատ ուսուցողական է, շատ եւ դաստիարակող, եւ ուսուցողական, ու այդ երեխաներին, որոնք հարցեր ունեին, որոնք 1 ժամ խոսեցին։ Հարցեր տվեցին, Էվելինան խոսեց, շատ հաճել է, ստեղծել բարիք։ Էվելինան ուղղակի հենց այնպես կարմիր զգեստով եւ այսպես ինչ-որ ատրիբուտներով քայլում է փողոցում։ Չէ, դուք թերագնահատում եք։ Ես իրականում ուրախանում եմ, երբ որ պրովոկատիվ հարցեր եք տալիս, քանի որ մարդիկ կոմենտներում էլ նման հարցեր տալիս են, ուրախ եմ, որ հնարավորություն կա։ Այո, դրանք նստաբանել են։ Կամ ես արտնացա այստեղ, մեծի այս սուրճը կամ այսօր ես ինչ տրամադրություն չունեմ, ունեմ։ Հա, շատերի մոտ է այդ հարց առաջան, բայց այդ դեպքում ինչի, երբ որ ես կիսվում եմ, օրինակ արտնացային տրամադրություն եմ կամ ինչ եմ հակվելու, դա հետաքրքրում է, օրինակ 50,000 մարդու, ովքեր նայում են իմ սթորիները ամեն օր, եւ դա Հայաստանի համար փոքր չէ։ Դեռ ինչ որ բաներ ճիշտ են ներկայացնում։ Ինչ որ խելացի թեմայի հետ հարցազրույց ես դիտում ինչ որ մեկի հետ եւ ինֆորմացիա ես ստանում, թե Բուլգակովը ինչի մասին է խոսում կամ, չգիտեմ, Նիցշեն, Կանտը ինչ էին ասում, դա մի ուրիշ բան է։ Բայց երբ որ ասում ես Պայուսակիս պարունակությունը այսօր այսպիսին է կամ հակուստս այսպիսին է եւ ես գնում եմ դեպի չգիտեմ ուր, դա ուրիշ բան է։ Տեսեք, իմ պատկերացում ցանկացած մասնագիտություն առհասարակ պետք է ինչ-որ բարիք ստեղծի, ես ձեր մտքի հետ շատ համաձայն եմ, բայց այդ բարիքը իմ պատկերացում միայն ինչ-որ ինֆորմացիա փոխանցելը չի, եթե ես դրական դիցքեր կարող եմ փոխանցել մարդկանց, կարող եմ ինչ-որ պոզիտիվ մտքերով կիսվել, թեկուզ իմ օրինակով ես շատերին ցույց եմ տալիս, որ ես օրինակ միայնակ աղջիկ լինելով, աշխատելով, շատ հարցեր եմ ինձ համար կազմակերպում, իմ ֆինանսական հարցերն եմ կազմակերպում, այսինքն ես կարծում եմ ես իրանց համար ինչ-որ
կարծիքով նաև լավ օրինակ են, որ իրանք տեսնեն, որ կարելի է ուղղակի զրոյից քո աշխատանքով հասնել, քո կրթությամբ հասնել շատ բաների։ Այսինքն նյութական դրդապատճառ կա այս ամենի, չէ՞, նյութականի հետ կապված։ Անպայման, մենք ապրում ենք կապիտալիստական աշխարհում, որտեղ սնվելու, հագնվելու, գիշերակացի նավոց ունենալու համար մեծ ֆինանսական միջոցներ են պետք։ Ֆիլմեր սիրում եք դիտել։ Այո, բայց երևի ավելի շատ կինոթատրոնում սիրում եմ նորություններին հետևել, ու նաև մասնագիտական արդեն, երբ որ դու բլոգ ես վարում, շատերը սպասում են, որ առաջին նորություններով դու կկիսվես, ինչ ֆիլմեր դուրս եկան, ինչ սրճարաններ բացվեցին, իրենց դա հետաքրքիր է, դրա համար փորձում եմ նորությունները բացթողնել։ Ինձ մոտ ձեր տանը երկու նույն հեռուստացույցից ասեմ, ամեն ինչի պատճառը նրանն է, որ մենք 4 երեխա ենք եւ փորձել են այնպես կազմակերպել, որ նրանք ես քիչ ավտոմներն են, մեջերը քիչ լինի։ Այո։ Բայց այդպես լինում է։ Անպայման։ Միշտ ինքը ինչպիսին էր, հա, մանկության ժամանակ։ Շատ հանդուրժող, շատ կռվարար։ Բայց հիմա տեղը հանում է։ Հա, հիմա ամենաամբիցիոզն է, հա, երևի։ Չէ, դժգոհություններն արտահայտում է, որ այն ժամանակ լուրը մնացել, հիմա ասում է։ Հիմա ձեր զավակների մեջ մրցակցություն կա։ Դե նորմալ է, դա պիտի լինի առանց դրա։ Հա, ինչո՞ւ ես զբաղվում ձեր քույրիկները, եղբայրները։ Քույրիկը թարգմանություններով, on-line թարգմանություններով է զբաղվում։ Մի եղբայրս Հայաստանում չէ, տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մյուս եղբայրս դեռևս ոչ, բայց շատ ուզում եմ։ Մյուս եղբայրս էլ այստեղ սովորում է Ամերիկան համալսարանում եւ ինձ օգնում է նաեւ իմ աշխատանքի մեջ։ Այո, եղբայրները ինչպես են վերաբերում ձեր գործունեությանը։ Սկզբում բնականաբար էլի բացասական, քան որ հասկանալի չէր այդ TikTok-ը ինչ է, մենք ինչով ենք զբաղվում, բայց հիմա ամբողջությամբ աջակցում են ու նաև մի եղբայրս ինձ հետ աշխատում է թիմում եւ ինձ շատ օգնում է։ Հա, փաստորեն թիմ ունեք։ Այո։ Ովքեր են թիմ ձեր թիմի կազմում եւ ինչով են զբաղվում։ Այո, մի քան օպերատոր հա հասկանալի է, հա, պիտի որ ունենա։ Դե իհարկե լուսանկարվելիս եւ վիդեո հոլովակներ նկարվելիս օգնություն կա պրոֆեսիոնալների կողմից։ Հիմնական թիմում համագործակցների գծով մենեջերն է, քանի որ ես բնականաբար չեմ հասցնի նկարների ընթացքում այդքան գործընկերների հետ խոսել, պայմաններ քննարկել։ Հաշվապահ։ Հաշվապահ ունենք, այո։ Հարգերը վճարում ենք։ Այո։ Փաստորեն պայմանագիրները կընդունվում։ Այո, այո, եւ կարծում եմ, որ դա շատ ավելի հանգիստ, առողջ, լավ տարբերակ է, չլարվել, հանգիստ վճարել, հատկապես Գերմանիայի համատությամբ Հայաստանում մենք ամեն գործարքից 5% հարկ ենք վճարում, որը շատ թեթև տարբերակ է ինձ համար, 40%-ի մասին է խոսքը, ու դրա համար որ եկա Հայաստանին, ինձ ասում էին, «Վայ, գնա, չգիտեմ, որտեղ գրանցվի, որ հարկ չտաս», ես կարծում եմ, որ լրիվ ադեկվատ է, էլի այդքան ի հարկը, այստեղ ապրում ենք, գործունեություն ենք ծավալում։ Որքան ժամանակ բնակվեցիք Գերմանիա? 3 տարի։ Որ քաղաքում եք? Ֆուլդայում, ինքը հենց ուսանողական քաղաք է, այդտեղ ընդունվեցի եւ այդտեղ էլ հենց սովորեցի, ապրեցի։ Մենք նվերներ ենք բերել, հանձնենք եւ կշարունակենք մեր զրույցը, լավ։ Այո։ Սիրում եք նվերներ ստանալ։ Այո, շատ։ Մենք էլ նվիրել։ Էվելինա։ Այո։ Amaro Group առաջարկում է բարձրորակ բնական հումքով պատրաստված գազավորված ըմպելիքներ, արմար լիմոնադներն իրենց համային ներფერանգներով, զովացնող եւ կենարար ուժով կգոհացնեն անգամ ամենակմահաճ սպառողին։ Արմար, համտեսիր տարբերությունը, որը կցանկանանք համտեսենք միասին։ Ես շատ եմ սիրում նոր բաներ փորձարկել, այնպես որ կարող ենք հենց այլ փորձենք, հա, միասին։ Դայթե։ Լայմի համով։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համորն արտնասում է ախորժակ։ Սլաբադա բուսաղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Իսկապես շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս օգտվել։ Շատ լավ, սիրով։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը իհարկե համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները, շատ ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ծավալեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեզ համար։ Էվելինա մոտ 30 տարի հայկական շուկայում է,
Շատ որակով է, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Համի գաղտնիկ։ Ընդրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Էվելինա, ես նկատեցի, որ դուք ձեր մազերի գույնը փոխում եք։ Այո, երբ 5 րոպե ազատ եմ մնում։ Խորդ եմ տալիս այսուհետ փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը Visage Color-ի մասին է։ Այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Visage Color, սիրով նվիրում ենք։ Սիրով կօգտվեմ, շնորհակալ եմ։ Էվելինա, ես հիմա հասկանում եմ, որ այս հարթակը ձեր նյութերի մեջ բազմիցս օգտագործվել է։ Նաև փորձել եք պատրաստել ինչ-որ կերակրատեսակներ և խորտներով, բաղադրատոմսով կիսվել։ Այո, հիմնականում թեթև ինչ-որ հեշտ արագ բաղադրատոմսերով եմ կիսվում, անվանում եմ 3 վայրկյանանոց բաղադրատոմսեր, ու շատ սիրում են հետևորդներս, ու մեկ էլ քաղցր բաներ եմ շատ սիրում պատրաստել, և քանի որ իմ նոր տեղափոխված տանը այդքան ցենց գույք հարմարանքներ չունեմ, պատրաստեց հետ եմ գալիս այդտեղ, պատրաստում եմ, նկարահանում եմ և հետ եմ գնում։ Վարձակալում եք այս տարածքը։ Եվ անվճար, բարեբախտաբար։ Իսկ ինչպիսին եք խոհանոցում դուք, իսկապես կարողանում եք լավ պատրաստել, թե մայրիկն է միջամտում օգնում։ Ասում են բավականին լավ եմ պատրաստում և հիմա աշխատում շատ ցույց չտամ այդ հմտությունները, որովհետև մի անգամ լազանյա պատրաստեցի, всё դրանից հետո ամեն շաբաթ ցանգում էին, ասում էին՝ «Արի լազանյա պատրաստելու»։ Դրա համար հիմա ասում եմ, դե այդքան լավ չի ստացվում, թող չիմանան, չիմանան, չպահանջեն։ Արժի։ Խափեց։ Ինչու՞։ Ո՞ր մասը խափեցի։ Բոլորը շատ լավ պատրաստում է, ձեռքը շատ համով է։ Ես դուք հասկանում եք, հա, որ ապագա սկեսրարը, սկեսուրը դիտում են այս հաղորդումը, խոշորացուցի պես ուսումնասիրելու են, խոշորացուցի տակ, թե ինչպիսին է ապագա իրենց տուն եկող հարցը և այլն։ Դրա սովորելը ժամերի հարց է, խնդիրը դրանում չի, ինքը շատ համեղ պատրաստում է, մի խոսքով շատ հաճույքով լինում է խոհանոցում, սիրում է խոհանոցը, իհարկե եթե ժամանակ ունի, եթե չունի, արդեն ոգի վրա։ Էլինա, մայրիկի հետ գովազդի համար ինչ-որ բան եք, պայմանագիր եք ընկել։ Չէ, անգերտասար, ես էլ հիացած լսում եմ, որովհետև հատկապես իմ բլոգը սկսելու սկզբնական շրջանում, սենց նման աջակցության մասին ես կերազեի, որովհետև հենց սկզբում է քեզ շատ պետք լինում այդ աջակցությունը, երբ որ այդ հետևորդների խումբը չկա, այդ ֆինանսական մասը չկա, բայց իհարկե նաև շատ հաճելի է, որ գոնե արդյունքները տեսնեց հետո ընտանիքի տանտանները այդքան դրական, հա, արձագանքում են, քեզ աջակցում են, ես էլ շատ ուրախանում։ Իսկ ձեր ծնողն է չեն խոսում այն մասին, որ բավական է աղջիկ ջան ընտանիք կազմի և այլն։ Չէ, մաման էլ կարող է փաստել, նման ճնշումներ չկան դեռևս։ Երբ կորոշի այն ժամանակ ինքը կկատարի այդ ընտրությունը, դա չկա, այդ անցել այդ կարծրատիպերը, մարդ երբ պատրաստ է, այն ժամանակ։ Ձեր կարծիքով ինչպիսի ամուսին է փնտրում, կողակից է փնտրում ձեր դուստրը։ Ճիշտ ասած, այդ իրեն պիտի հարցնեք, որ հետաքրքիր ձեր կարծիքը, տեսնեմ։ Իմ կարծիքը առաջի հերթին լավ մարդ համանգալիս, լավ մարդ, բարիք ստեղծող, քաչ, ազնիվ, երբ մնացած արդեն հումանիշներ են, իրան համապատասխան։ Ու որ գա վերջապես ասի հիմնական մասնագիտությունով զբաղվի, այլ ոչ թե անհեթեթ բաներ։ Այդ իրենք կորոշեն արդեն, այդ մեր որոշելիքը չի։ Մենք շատ բան ենք որոշում, բայց երեխաներն ազատ են իրենց ընտրության մեջ, իրենք կընտրեն որն ուզում են։ Էվելինա, դուք ինչպես կպատասխանեք այս հարցին։ Օրինակ ինձ համար շատ կարևոր է, որ իմ կողակիցը տեսնի իմ աշխատանքը ու աջակցի, գնահատի։ Այո, գնահատի, աջակցի, որովհետև դու շատ չարչարվում ես, հաջողությունների ես հասնում ու անկեղծ բլոգինգի մեջ այնպես չի, ինչպես օրինակ Աստղերի դեպքում հատկապես առաջ էր, որ պետքա հովանավոր լիներ, ինչ որ կլիպներ նկարեին, մեր դեպքում այն որ իրոք դու զրոյից, այն որ ամեն ինչը դու համ օպերատոր ես, համ ռեժիսոր ես, համ մոնտաժում ես, համ սցենարն ես գրում ու իրոք շատ մեծ կրեատիվ պրոցես է տեղի ունենում ու հաջողել դա, կարողանալ ֆինանսի վերափոխել, բավականին բարդ աշխատանք է ու ես շատ կուզեմ, որ իմ կողակիցը դա տեսնի և դրանով հպարտանա։ Բայց նաև կարող է աջակցել նաև այս կերպա, նոր տեսախցիկներ, նոր լույս ձեռք բերել ձեզ համար, ի վերջո կարող է ձեռք բերել հետևորդների
ինձ օրինական ընդհատ առաջարկներ են գալիս 20,000 դրամով, ավելացնեն 20,000 հոգի, ես ավելի վնասում է էջը, ավելի ցանկալի է, որպեսզի ռեալ մարդիկ, հետաքրքրված մարդիկ միանան էջին, ովքեր կնայեն այդ հոլովակները, կարձագանքեն։ Իսկ ինչու է վնասում, մտնում ես, տեսնում ես, որ 2 միլիոն հետևորդ կա եւ ասում ես, չեն արձագանքում այդ մարդիկ հոլովակների հետ ու իրականում ավելի փչացնում են էջը, այսինքն էջի ակտիվությունը ընկնում ավելի։ Դուք ժամադրության առաջարկ եք ստացել, այդ ամենը կլուսաբանեք։ Եվ գնում եք ժամադրության, օրինակ։ Հա։ Շատ հետաքրքիր թեմա եմ տալիս ձեզ։ Այ հետաքրքիր թեմա էր։ Տեսեք, իրական կոնտենտի առումով շատ հետաքրքիր կլիներ, ուղղակի հաշվի առնելով, որ անձնական կյանքը ամեն դեպքում մի փոքր էմոցիաների հետ է կապված, կարծում եմ դա ինձ շատ խոցելի կդարձնի, հատկապես սկզբնական շրջանում դա կիսվել, եւ բացի այդ, չգիտեմ, այդ մարդը հետաքրքիր է։ Հա, իհարկե, համաձայն եմ։ Առաջին ժամադրությունը ձեզ օնլայն հարթակում առաջարկել են, դուք էլ ուսումնասիրեցիք նրա էջը, հասկացաք, ինչու ոչ, այսօր երեկոյան այս տղամարդու հետ հանդիպեմ։ Իդեպ ժամանակին նման վիդեոներ հումորային նկարում էի, որ Instagram-ի նամակներից կարդում էինք էջերը, նայում էինք, ովքեր են գրել, բան, շատ հետաքրքիր հետևորդներն էլ էին նայում, բայց կարծում եմ դա իհարկե հասկանալի է, որ ավելի ժամանցային բնույթի է, ինչը իրական հա, ասենց անձնական հարաբերություններ վերաբերում, նախ առաջինը պետք է հաշվի առնես, արդյոք այդ մարդը ցանկանում է, որ դա լուսաբանվի։ Դա կարող է հարցնել։ Հա, բայց կարծում եմ, որ ես իմ կյանքի այս փուլում դեռ չեմ ցանկանա, ինչ որ ասենց անձնական ինձ համար կարևոր բաներ կիսվել, որովհետև հավելյալ լարվածություն է, էլի, ոնց որ մտածում ես, դա այսքան մարդու պատմեցի, այսքան մարդ տեսավ, բան, ավելի լավ է, երբ որ դու հանգիստ կլինես, վստահ կլինես։ Կարող եմ ցույց տալ, հա, կալ այս մասը եւ Դավիթին խնդրենք ցույց տա։ Փոքր էին մեծացան։ Այո, շատ փոքր կրյաներ էին եւ մենք չենք ակնկալում, որ այսքան կմեծանա։ Այո, եւ նայեք, շատ էգոիստ եք դուք, տարածքը փոքր, մի կերպ տեղավորվում են։ Հա, կարծում եմ, ցանկ աշխատանքներ տարվում։ Կարելի արդեն մեծացնել տարածքը։ Մեր փոքր տղան է կենթանասեր, շատ սիրում է։ Լավա սեփական տուն չի, թե չէ կենթանիներն ավելի շատ կլինեին էլի։ Հա, փաստորեն շունիկը նրանն է։ Այո, այո։ Գնանք դեպի բաց պատշգամբ։ Սիրով։ Դե պատմեք։ Այստեղ հայկական տարբերակով խորովածային ինչ որ հարմարանքներ։ Այս իդեպ այս հատվածից ես չեմ օգտվում, սա տղամարդկանց ենք թողել այս խորովածային կազմակերպելու հատվածները։ Դե օգտվում եք սպառողի դեմ, չէ՞։ Այո, այո, սպառողի տեսակետից։ Իդեպ ժամանակին այստեղից բավական գեղեցիկ տեսան ունենք, հրապարակի ժամը համիջև հիմա Երևում է, բայց շենքերը այնքան շատացան։ Ահա, Երևում երևի, հա։ Շենքերը այնքան շատացան, ցավոք տեսադաշտը ամբողջությամբ փակվել է։ Լավ է, թե վատ է, որ շատացան շենքերը։ Երևի ինչ որ առումով լավ է, որ այստեղ մայրիկը համաձայն չէ։ Համաձայն չէ, բայց իհարկե նման խտությամբ չէ էլի, որովհետև արդեն շատ-շատ հագեցված է դառնում եւ կայանելու խնդիրներ է առաջանում։ Գերմանիայում այլ տարբերակ էր։ Ահա, Գերմանիայում ավելի շատ են փոքր քաղաքները ու նաեւ այս մասշտաբի չի, որ բոլորը ուզենան հենց ապրել քաղաքում։ Համաչափ զարգացած, չէ՞։ Այո, քաղաքի կենտրոնում, Երևանում այնպեսի տպավորություն է, քաղաքի կենտրոնից դուրս ես գալիս, վсё, ամեն ինչ ավարտվում է, էլի, բոլոր սրճարանները, բոլոր վարսահարդարման կենտրոնը, ամեն ինչ պետք է լինի փոքր կենտրոնում ու բնականաբար շատ մեծ ծանրաբեռնվածություն առաջանում։ Ցանկանայք քաղաքականությամբ զբաղվել։ Անկեղծ ասած, չէ, որովհետև իմ հետևորդները շատ-շատ տարբեր են, ու ես ավելի կառուցողական, այսինքն բարի մտքերի ուղղությամբ եմ ուզում կենտրոնանալ, երբեք իդեպ։ Իսկ ինչի քաղաքական գործիչներ այդպիսի մտքերով չեն։ Դե պատկերացեք, հատկապես Հայաստանում նման խնդրային իրավիճակներում շատ բարդ է չտրվել կոնֆլիկտների, ինչ որ պրովոկատիվ արտահայտություններ չանել, ու ես էլ երբեք իմ բլոգի ընթացքում որևէ պրովոկացիա, ինչ որ հրել մարդկանց, ստեղ գնացեք այս երբեք միայն փորձել եմ ավելի sense բարի մտքեր փոխանցեմ, որ իրար հանդեպ չթշնամանանք, որ բոլորիս նպատակը մեկն է՝ ապրել խաղաղ, անվտանգ պայմաններում ու ընտանիքի մեջ, ընկերների մեջ իրար, չգիտեմ, բլոկ չանենք, իրար չվիրավորենք։ Միայն այդ ուղությամբ են եղել մեսեջները։ Բարձ է, շատ հաճախ բլոգերները ասում են, որ մեկը մյուսից նյութեր է գողանում, մի փոքր փոխում է այսպես բովանդակությունը եւ տեղադրում։
Ca այդպիսի բան։ Այո, իհարկե, բլոգինգի մեջ մտքերը շատ վարակիչ են, հատկապես հիմա, տեսեք, թրենդների առումով ինչ-որ մի բան պոպուլյար է դառնում եւ բնականաբար բոլորը ցանկանում են կրկնել։ Ուղղակի երևի պետք է փորձել ամեն դեպքում անհատական ինչ-որ բան ներմուծել, որովհետեւ ամբողջությամբ ուրիշի մտքերը չկրկնես։ Կարելի է ինչ-որ բնականաբար ինչ-որ հագուստ, ինչ-որ ուտելիք կարող է թրենդային լինել, բոլորը ուզենան դա իրենց հոլովակներ ունենալ կամ ինչ-որ երաժշտություն, ուղղակի ինչ-որ անհատական էլեմենտներով անել։ Դուք ու՞մ եք հետևում։ Գրեթե ոլորտի բոլոր ներկայացուցիչներին աշխատում եմ ուշադիր լինել հետևել, որովհետև դա կարծում գրագետ մոտեցում է, պետք է ընդհանուր միջավայրը ճանաչես, հասկանաս ինչ ուղղությամբ է շարժվում ոլորտը։ Այդ դեպքում հարցս հետևյալն է. Ինչու է այսպես, որքան որ տափակ եւ պրիմիտիվ նյութ է, այդքան շատ են դիտում եւ հավանություն տալիս։ Որտեղ է խնդիրը։ Դե կարծում եմ, որքան մտքերը, մեսիջները պրիմիտիվ են եւ գործողությունները, այդքան շատ ավելի մարդու է դա հասու հասկանալի, եթե հիմա ինչ-որ մեկը քվանտային ֆիզիկայից խոսի, բնականաբար պարզվի, որ թիրախը միանգամից նեղանում է այն մարդկանց, ում դա հետաքրքիր եւ հասկանալի կլինի, բայց ես կարծում եմ, որ բարդ մտքերներ կարելի է պարզ մատուցել եւ սոցիալական ցանցերի օրենքներին համապատասխան։ Եվ ես չեմ սիրում այդ միտքը, որ ասում են խելացի բաներ չեն նայում։ Ես ինքս փորձում եմ, եթե ինչ-որ հետաքրքիր խելացի միտք ունեմ կիսելու, դա թեթև տարբերակով, ավելի պարզ նախադասություններով, հետաքրքիր ինտրիգային, հա, սկզբով ներկայացնել, որովհետև մարդիկ դա կարողանան դիտել։ Ստարեկային ո՞ր սանդղակն ավելի շատ ձեզ հետևում եւ ինչի համար, այնուամենայնիվ, ձեր երկխոսությունը ինչի մասին է։ Կարծում եմ ամենամեծ խումբը 18-ից 35 տարեկան, հա, երիտասարդների խումբն է եւ մեծամասամբ Instagram-ում կանայք են, TikTok-ում գրեթե հավասարաչափ են բաշխված։ Հիմնականում կարծում եմ իրենց սկզնական շրջանում հետաքրքրել է կրթական հատվածը, քանի որ շատ էին խոսում Գերմանիայում կրթություն ստանալու տարբերություններից, Հայաստանի հետ համատականներ էին տանում, եւ հետո արդեն իրանք տեսան այն ուղին, որը ես անցնում եմ, ինչպես բիզնես սկսեցի, տեղափոխվեցի հետ Հայաստան, ու այս ամբողջ ընթացքին ինձ բավականին բաց եմ ցույց տալիս, իրանք շատ հետաքրքիր են։ Ամեն հաճախ տրվող հարցը Գերմանիայի հետ կապված, կրթությունը անվճար է։ Այո։ Հա, դա է։ Մինիմալ այնտեղ կիսամյակային վզնոս հա կա, այդ հայրը ներդրում է։ Իսկ մնացած հատվածը պետությունն է կոմպենսացնում, այսինքն գրեթե անվճար հնարավոր է ամբողջ աշխարհի մակարդակով շատ լավ կրթություն ստանալ։ Այս հատվածում ինչ է տեղի ունենում ձեր տանը։ Այստեղ հիմնականում հյուրերին ենք ընդունում։ Եվ ովքեր են ձեր հյուրերը։ Հիմնականում արդեն մեր ընկերներն են, ծնողները տեղը մեզ են զիջել։ Իսկ ձեր հետևորդներից դարձել են մարդիկ, ովքեր դարձել են ձեր տան անդամ, մոտ ընկերություն եք սկսել, որ հետևում է գրագրության մեջ մտը եւ մտերմացել է, կա այդպիսի բան։ Իրականում հետևորդներից շատ մարդիկ կան, ովքեր տարիներ շարունակ հետևում են, գրում են, արդեն ճանաչում եմ իրենց, բայց որ ասեմ, sense դարձել են իրական կյանքում ընկերներ, չէ։ Եղել են հանդիպումների ժամանակ տեսել եմ, ծանոթացել եմ, բայց իմ ընկերները ավելի իրական, հա, շփումներից, իրական կյանքից եկած ընկերներ են, ու նաեւ միգուցե ժամանակի սղության պատճառով չեմ հասցնում նոր ընկերների ինտեգրել։ Գերմանացի ընկերներ ունեք։ Այո, այո։ Շփվում եք։ Գրավել եք Հայաստան։ Այո, եկել են ընկերներիցս մեկը, անցած տարի եկավ հյուր, ամբողջ Հայաստանը պատտել եմ ու շատ հիացած էր, ի դեպ ասեմ, չէր ուզում հեռանար։ Առաջի մի քանի օրը իրեն խորթեր, զարմացավ, որ մեքենայի մեջ ամրագոտ։ Ընկերուհի։ Զարմացավ, որ ամրագոտի չեն կապում այստեղ, բողոքեց, որ բոլոր տղամարդիկ շատ ծխում են, ասենց իրա շատ խորթեր, տարօրինակ մեքենաներ էր նկարում, հին, չգիտեմ, 06-եր էր գտնում, ասում էր, թանգարանային մեքենաներ է նկարում էր։ Հետո մի քանի օր հետո համակերպեց, ինքն է սկսեց ամրագոտի չգցել, լրիվ ինտեգրվեց միջավայրին։ Այս ազատությունը։ Դուք մեքենա վարելիս ամրագոտի չեք գցել։ Չէ, մենք տաքսից էինք օգտվում, ես վարելիս անպայման գցում եմ ամրագոտի եւ նաեւ կիսվում եմ դրա մասին հետեւորդներս հետ, որ շատ կարեւոր է անվտանգ երթեւ եկել։ Իդեպ բլոգինգի մեջ այդ մասը շատ կարեւոր է։ Պատասխանատու մոտենաս աշխատանքին։ Ես շատ խիստ եմ արձագանքում, երբ որ իմ կոլեգաները, օրինակ երեխաներին փոքր մեքենայի, ահա, առաջ արջևի նստատեղին նստացնում են առանց car seat, առանց ամրագոտի, կարծում եմ, որ դա շատ անպատասխանատու մոտեցում է, ինչ մեսիջ ենք մենք փոխանցում մեր հետևորդներին, որ արդյոք երեխաների անվտանգությունը կարևոր չի։ Դրա համար այդ հարցում ես օրինակ շատ պատասխանատու եմ մոտենում։
ինչը կարող է վտանգել մարդկանց առողջությունը։ Ինչու ոչ, եթե նյութերը լինեն ոչ այնպիսին, որ օրենքը չեք, օրենքին համապատասխան չեք գործում, կարող եք նաև պատասխանատվության ենթարկվել, չէ՞։ Ես շատ ուզեի, որ Հայաստանում այդքան ուշադիր լինեն, որովհետև հատկապես TikTok-ում նույնիսկ կա վտանգավոր արգելված նյութերի կիրառում, կարող ենք լայվերի ժամանակ տեսնել։ Ո՞րն է արգելված նյութ։ Օրինակ թմրանյութեր եւ այլն, որ չմանրանանք, բայց կարծում եմ դա շատ վտանգավոր է եւ պետք է շատ խիստ վերահսկվի, եւ դա չտարվի հումորի դաշտ, ինչ որ ծաղրանքի դաշտ, այլ դա պետք է շատ խիստ վերահսկվի։ Սա ձեր արտադրանքն է, հա, պաստորեն։ Այո։ Ահա։ Այն բիզնեսը, որի մասին խոսում եք, այո, այսպիսի պարագաների հետ է կապված, այո, ունենք դպրոցական տետրեր, բլոկնոտներ, գրիչներ, իհարկե ուրիշ պրոդուկտների ուղղությամբ էլ գնացինք, բաժակներ, հագուստներ եւ այլն, բայց հիմնական շեշտը պահել ենք դպրոցական պրոդուկտների ուղղությամբ, քանի որ ուզում եմ երեխաների համար սենց հավելյալ մոտիվացիա լինի, որ դասանել ավելի հաճելի լինի, ավելի դրական դիցքերով լինի։ Իդեպ, երբ որ Գերմանիայում էի, մենք այնտեղ լայվ միացման ժամանակ դաս էինք անում միասին, այսինքն հստակ ժամանակների ենք բաժանում, 30 րոպե միասին բոլորով դաս էինք անում, 10 րոպե զրուցում էինք, հարցերի էինք պատասխանում, փորձում էի իմ լսարանը օգտագործել լավ, հա, ուղղությամբ, որպեսզի երեխեքն են մոտիվացված դաս անեն։ Պարզ է։ Իմ կարծիքով ամենաշատ հետևորդներին հավակում են այն աղջիկները, ովքեր, չգիտեմ, կիսամերկ են իրենց ֆոտոների մեջ կամ մի փոքր այսպես էրոտիկ կոնտենտ։ Ինտրիգային արնոզ։ Ինտրիգային։ Այդպես է։ Չէ, ես երբեք իմ բլոգի մեջ շեշտադրում չեմ կատարել արտաքինի վրա։ Բայց այդ երևույթը կա, չէ՞։ Հա, իհարկե, այն ինչը պարզ մարդկային է, եղել է բոլոր ժամանակներում, հիմա էլ կա, բայց օրինակ ես ինձ համար դա նույնպես, հա, մարտահրավեր է եղել, որ ես փորձեմ շեշտը չդնեմ իմ արտաքինի վրա, այլ փորձեմ իսկապես կրեատիվ, հա, պրոցեսով, կրեատիվ հոլովակներով հետևորդներ գեներացնել իմեջում։ Եվ կարծես թե ստացվել է, այսինքն ովքեր պլանավորում են բլոգինգով զբաղվել, կարող են հաշվի առնել, որ դա պարտադիր պայման չի ընդհանրապես, մարդիկ կարող են շատ այլ հետաքրքիր նյութերով կիսվել։ Վստահ այդպես է։ Որն է ձեր սենյակը։ Եկեք ուղեկցեմ ձեզ, քանի որ այնտեղ իմ հետևորդների համար հետաքրքիր բաներ կան բավականին, ովքեր գիտեն ինձ հետևում։ Ձեր մայրիկը արգելեց մեզ մյուս ննջասենյակներ մտնել, ասեց՝ միայն ձեր ննջասենյակ կարող ենք մտնել։ Քանի որ տունը իրենցն է, մենք պետք է առաջնորդենք իրենց որոշմամբ, բայց ես ձեզ սիրով կհրավիրեմ իմ սենյակ։ Ովքեր ինձ հետևում են, գիտեն, որ ես կինդեր ձվիկներ եմ շատ սիրում եւ այստեղ կարող եք իմ ամբողջ հավաքածուն տեսնել։ Իրականում շատ մաներ, չգիտեմ նույնիսկ քանակը։ Շատ կրկնվող խաղալիքներ կան։ Կան, այո, ու քանի որ ես ճուտիկներն եմ շատ սիրում, այստեղ առանձին առաջին շարքով ճուտիկներն են։ Եվ նա։ Ինչի՞ չեք ձեզ հետ վերցրել այն բնակարան, որտեղ որ ինձ բնակում եք։ Այնտեղ նորն եմ հավաքում, որովհետև այստեղ էլ տեղ չկար, այնտեղ արդեն նոր տարբերակներն եմ հավաքում։ Իրականում շատ սիրում էի Գերմանիայում, ոնց որ իմ օրվա ուրախ մասներ էլի, որ նոր խաղալիք այդ օրը պետքա հանենք, ու հետևորդներս էլ այդ հատվածը շատ սիրում էին, սպասում էին ինչ նոր խաղալիք է լինելու, բայց հիմա մի քիչ տեմպը դանդաղացրել, որտեղ հասկացանք տեղի խնդիր ունենք արդեն։ Եվ փափուկ խաղալիքների սիրահար եք։ Այո, բազմաթիվ ճուտիկներ կտեսնեք փափուկ խաղալիքների շարքում, քանի որ ես հենց այդ Pupsik բառը բրենդային սարքեցի ինձ համար, եւ այդ Pupsik-ը այս ճուտիկն է հենց, ու նաեւ շատ գործընկերներ նվիրում են ինձ ճուտիկով խաղալիքներ։ Եվ այսպեսի հավաքածու է ստացվել։ Իդեպ, ինձ թվում է այստեղ երեխաները մի փոքր խառնել են, իմ հիշելով ես ավելի կոկիկ էի թողել խաղալիքների այս հատվածը, բայց հենց արանքում լիքը փոքր ճուտիկներ կան։ Չեք նվիրում ինչ որ մանկատան կամ մանկատներին կամ այլ, հա, նման հաստատություն, որտեղ մենք մասնակցում ենք ինչ-որ պրոյեկտների շրջանակներում, մասնակցություն ենք ունենում, այլ բաներ սիրով նվիրում են, բայց կոնկրետ ցայմ ճուտիկների հավաքածուն է։ Իդեպ ասեմ, հետևորդներս էլ ինձ շատ բաներ ճուտիկներով նվիրում են, եւ բոլորը այստեղ պահում եմ, իրենք իրենց ձեռքով պատրաստում են ճուտիկներով, փուփսիկներով, այսպես ասած, տարբեր բաներ, եւ բոլորը պահում եմ, ափսոսում եմ անկեղծ ասած օգտագործեմ, քանի որ գիտեմ, որ իրենք չարչարվել են, իրենց ձեռքի աշխատանքն է, ամեն տեսակ բան կարող եք գտնել ճուտիկներով, կասաներ էստեղ կլինի հաստատ, սենց զգուշությամբ պահում եմ, չեմ օգտագործում, որ չփչանան, որպես հուշ մնան, ամբողջ դարակը լի է այդպիսի պրոդուկտներով, նվերներով, ամբողջությամբ իմ հետևորդներն են պատրաստել, չոր ճուտիկներով, փաթեթավորումներ, ձևավորումներ, երեխեքն են։ Ինչպես են ձեզ փոխանցում։
Մենք պարբերաբար հանդիպումներ ենք ունենում, տոնավաճառներ ենք ունենում, մի խոսքով տարբեր տեսակ փաթեթավորներ, ինչ տեսնում են ճուտիկով, ինձ համար առանձնացնում են, ես հետո կպակեմ զգուշ հետ կդասավորեմ. Սա ձեր քույրիկի հատվածն է, հա? Չէ, իրականում սա նախկինում եղել է իմ եղբայրների սենյակը, երբ ես Գերմանիայում էի ապրում, ես վերադարձա եւ պարզվեց իմ նախկին սենյակը խլել են եղբայրներս, ձևափոխել են, յուրացրել են, ես եկա եւ ինձ բաժին հասավ իրենց մանկության սենյակը, բայց չեմ բողոքում, ամենակարևորը տակա հարմարավետը ընտանիքի անդամների հետ։ Ուրեն պատրաստում մեկնել այս ճամպրուկները մոտ ապագայում։ Մոտ ապագայում Փարիզ մայրիկիս հետ իրեն ծննդյան առիթով նվեր եմ արել ուղևորություն դեպի Փարիզ։ Իդեպ միջև Գերմանիա մեկնելս իրեն խոսք էի տվել, ասեցի կգնամ կհարստանամ, կգամ իրար հետ կգնանք Փարիզ, Էֆելյան աշտարակի մոտ սուրճ կխմենք, կրուասան կուտենք։ Իհարկե Գերմանիայում չհարստացա, Հայաստանում արդեն վլոգինգով ֆինանսական անկախությունը տեղնացավ, բայց խոստումս պահեցի եւ օրեր անց մեկնելու ենք։ Բայց այսպես ձեր բնակության կացարանի այսպես դիրքից եւ տեսակից ելնելով կարելի է կարծիք կազմել, որ դուք երբևիցե ինչ-որ ֆինանսական խնդիրներ ձեր տանը չեք ունեցել։ Բավականին շքեղ բնակարան է քաղաքի ամենասրտում։ Կարծում եմ հիմնականում ինձ մոտ եղել է այն ցանկությունը, որ երբ որ ես անկախացա իմ ծնողներից, սկսեցի արդեն մենակ ապրել ուրիշ երկրում, որ ես փորձել եմ իմ կյանքում նույն որակը ապահովել, նույն հարմարավետությունը ապահովել, այո, ինչ որ տեսել եմ, ու իրական պարզվեց բարդա, բայց այդ առումով ինձ օգնեց ավելի շատ, այսինքն ես շատ լավ գիտեի, որ ասում եմ հարմարավետ ապահով բարեկեցիկ կյանք ունենամ, ու փորձեցի, կարծում եմ դա նաև շատ առողջ է, որ չեմ փորձել երկար տարիներ ծնողներիցս կարճած մնալ, ասել թե աղջիկ երեխային պահեք, մինչև մի օր ուրիշ մեկը կպահի, այլ փորձեցի, ասի օքեյ, ես արդեն հասուն չափահաս մարդ եմ, փորձեմ ես ինքս ֆինանսի աղբյուր ունենամ։ Իդեպ այստեղ դպրոցական տարիներից կարող եք տեսնել, սա նախագահականում պատվոգիրն է, մեդալս չգիտեմ անկեղծ ասած այստեղ կլինի թե չէ, եթե լինի ձեզ ցույց տամ, սա ՏՏ ոլորտում սինոպսիս, հա, մրցանակաբաշխության հաղթանակն է, եւ նաեւ դպրոցում, որ ոսկե մեդալով եմ ավարտել, մի հատ էլ նկար այդտեղից ունենք, բայց այստեղ առանձնացված չէ, մնացել է օնլայն հարթակում։ Պարզ է։ Կա մի բան, որ մեզ ցույց չտվեցիք, կամ կցանկանայիք մեզ հետ կիսվել, խոսել մտքերով, կամ ինչ-որ ձեր բնակարանում մի վայր իր։ Կարծում եմ հիմնական ամենահետաքրքրող կետերով ձեզ հետ կիսվեցի, առնվազն իմ հետևորդներին հետաքրքրող կետերով։ Սահմանափակվենք այսքանով։ Եկեք։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ես դեռևս նկարահանումներ եւ մոնտաժներ ունեմ այսօրվա համար ինձ սպասող։ Ձեզ շնորհակալություն, շատ շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալել եւ հետաքրքիր զրույցի համար շնորհակալ եմ շատ։ Մի հարց մոռացա տամ։ Օրը քանի նյութ եք մինիմում հրապարակում։ Առնվազն փորձում եմ մեկ հետաքրքիր հոլովակ այդ օրվա համար պատրաստեմ, բայց քան որ հարթակները շատ են, աշխատում եմ գոնե մեկ հատ TikTok-ի համար, մեկ հատ Instagram-ի համար, մեկ հատ մի քանիսը ստացվում է օրվա մեջ։ Բարդ է ձեր կյանքը։ Այո, եւ առանց հանգստի։ Տեսություն, տեսություն ձեզ։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Visage Color Professional մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой.
а каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Շատ շփվող, կենսուրախ, բժիշկ, բլոգեր, Էվելինան, շատ հաճելի հանդիպում էր։ Իդեպ, նախքան նկարանման գնալը ես մտածում էի, որ այդքան էլ հաճելի հանդիպում չի։ Դավիթ, բժշկական կրթություն է ստացել մարդը այնուամենայնիվ։ Այո, եւ դա եւս մեկ անգամ ապացուցում է, որ միայն բլոգեր հնարավոր չէ լինել, պետք է ինչ-որ կայուն հիմք լինի։ Կրթություն այն ամենայնիվ բարձրագույն ուղեղի պարունակություն ունենալը խրախուսվում է եւ ողջունելի է։ Եվ նաեւ օգնում է բլոգերության մեջ, պաստորեն։ Շնորհակալություն Էվելինային եւ նրա մայրիկին, իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է։ Շանն էլ կարելի է շնորհակալություն հայտնել, շատ բարեհամբույր շնորհ։ Այո, շնորհակալություն նաև Լեոին։ Եվ Դավիթ Վարդանյանն էր։ Մնացեք խաղացամ։ Ստեսություն։